Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության համաձայնագրի նախագիծը համաձայնեցված է եւ սպասում է ստորագրման։ Փաշինյանի ֆեյսբուքյան գրառումն է։ Վարչապետն Ադրբեջանի նախագահ Ալիևին առաջարկել է սկսել խորհրդակցություններ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության համաձայնագրի համաձայնեցված նախագծի ստորագրման շուրջ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը դարձյալ հերքել է Ադրբեջանի հերթական ապատեղեկատվությունը։ Թե իբր մարտի 19-ին ժամը 19-ից 19:10 ընկած ժամանակահատվածում Հայաստանի զինուժը կրակել է սահմանագոտու հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հիշեցրել, վարչապետի աշխատակազմը առաջարկել է հրադադարի խախտման դեպքերի մասին տեղեկությունների հետաքննության համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչ օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Հայաստանի օրակարգում խաղաղությունն է, առաջ ենք մղելու համաձայնեցված տեքստի ստորագրման հարցը, հայտարարել է ԱԽ քարտուղարը։ Անդրադառնալով Հայաստանի սուվերեն տարածքից Ադրբեջանի դուրս գալու մասին հարցին էլ նշել է. դելիմիտացիայի շրջանակում հարցը հասցեագրվելու է։ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղարը ողջունել է Երևանի եւ Բաքվի միջեւ խաղաղության համաձայնագրի շուրջ համաձայնության ձեռքբերումը, նշել. Փաշինյանը մեծ խիզախություն է ցուցաբերել համաձայնելով այդ փաստաթղթին։